որոշեն 3 հոգին է երբեմ վերադարձել Իտալիա։ Տարբեր օրերն վերադարձել։ Տարբեր օրեր, բայց օրը երբ կարող է։ Այդտեղ տարբեր չվերթնելով եւ ոչ ուղիղ Իտալիայից։ Խնդրում եմ։ Հետևաբար այն նույն այդ օրերը եական չի, այսինքն այսինքն քանի օր են իրանք ազատ Հայաստանը։ Շուտ կիմանանալ, որովհետեւ դուք նախին ասացիք այդ ժամկետի ժամանակ չշեշտեցիք, թե քանի օր առաջ են վերադարձել։ Մեկը 2-3 օր առաջ է վերադարձել, մյուսը 10 օր առաջ է վերադարձել, մյուսը երևի էլի մտարոպես 10 օր առաջ, բայց տարբեր դեպքեր են եւ իրենք իրար հետ համեմատել պետք չի, որտեղ օրինակ մյուսը, որը էլի 10 օր առաջ է վերադարձել, ընդհանրապես որևէ մեկ չի շփվել եւ իրար շփվում։ Եվ պարոն Թորոսյան, իրենք եթե դուք մի հատ ընդհատեք ինձ, ես պարզապես կդադարեմ պատասխանել ձեր հարցին, թույլ տվեք ոչ վերջ պատասխանեմ։ Եվ նրա շփման շրջանակը, ով որ 10 օր ավերադարձա եւ պրակտիկորեն մարդկանց չի շվը, շատ պարզ է, շատ քիչ քանակով թվում մարդիկ են եւ հետս պայն բոլորը մեկուսացված են։ Այդ 10 օրվա ընթացքում ի՞նչ է հայտնաբերվել։ Ուզում եմ հասկանալ, նախ մեր գործընկերոջ հարցը 3 հայտարարվեց այդ 3 դեպքի մասին։ 3 դեպքն էլ 3 եք իմացել, պարոն Թորոսյան։ 3 դեպքն էլ 10 օր հետո։ Այդ 10 օր եթե գանգատները ի հայտ են եկել այդ օրը, դիմել են տեսնաբերել։ Եթե այդ 10 օրվա ընթացքում ձեր վրիշները եսկողության ներքո են գտնվել, գանգատա ի հայտ եկի, գանգատից հետո տեստավորվում է, որտեղ եթե գանգատ չկա, տեստավորումը անիմաստա։ Իսկ եթե գանգատ եկի, իհարկե դեպքում մարտի 7-ին է, ինը ջերմել, մարտի 7-ից ջերմել է եւ միայն մարտի 10-ին բացահայտվել։ Այո, որովհետեւ մեր այցերի ժամանակ իրանց մի քիչ այսքան դիմադրություն են ցուցաբերել եւ ասել են, որ ջերմություն չունեն, բայց դրանից հետո ամեն դեպքում այդ շրջանակը պարզվել է, այսինքն մոտ ենթադրում եմ մոտ մի 50 հոգի, բայց ամեն դեպքում պարզված ամբողջ շրջանակը, դրա համար եմ կոչանում, որ ինքն սոցիալական պատասխանատվությունը եւ ինքնագիտակցումը այս հիվանդության դեմ պայքարի գործում ամենա էֆեկտիվ միջոցն է եւ կոչում անում հայտնվելու դեպքում որևէ գանգատի եւ այդ շրջաններից վերադարձածնելու դեպքում հայտնել մեր մասնագետներին։ Բան նախարար Սիրակի վերադարձում Իտալիայից եթե մողանդի Մարս կամ Երևան չեմ կարող ասեմ, բնակության վայրում չեմ կարող ասեմ, բայց դա ոչ իման չի փոխում։ Բան նախարար Կիրակի, որ վերադառնալու են հատիկ չվերթով Իտալիայից, այդ մարդկանց քննարկումը, այդ մարդկանց, քանի որ Իտալիայում համաճարակային վիճակը գնալով սրվում է եւ արդեն մոտ 1000 շուտով, եթե ենթադրում եմ 1000 մահի կհասնի եւ 12000-ից ավել դեպքի, քննարկումը այդ մեր քաղաքացիներին երկու շաբաթով հատուկ տեղում պահելու հնարավորությունը, սակայն վերջնական որոշում դեռ չկայացվել, կկայացվի, կհայտարարենք։ Ես արդեն ասել եմ, ես ուլտիմատումներով խոսող մարդկանց հետ չեմ երկխոսում։ Բանը որպեսի դիստանցիա, այդպես էլ բարձ չի հասկացվում։ Գախնի շրջանում տարածվում է բարակակիրեն, թե չէ։ Հասկ, հիվանդությունը նոր է։ Հիվանդության հետ կապված շատ հարցեր բարձ չեն ոչ մեկին, եւ հստակ ասել, թե օրինակ գախնի շրջանի որ օրվանից այնքը վարակակի, շատ դժվար է, սակայն տարածման համար անհրաժեշտ է, որպեսզի վիրուսը դուրս գա մարդու օրգանիզմից եւ ընկնի մյուս մարդու օրգանիզմ։ Երբ որ դու պարզապես ունես վիրուս, շնչում ես, արտաշնչում ես, բայց ոչ հազում ես, ոչ փրշտում ես, ոչ այլ ձևով, այսինքն քթի խորոչի եւ բեյանի խորոչի միջավայրը դուրս չես բերում քո օրգանիզմից, հավանականությունը այլ մարդու վարակելու շատ փոքր է։ Երբ որ դու հազում կամ փրշտում ես, քո բերանից դուրս են գալիս ոչ թե պարզապես վիրուս, այլ օդի շատ ջրի շատ փոքր կաթիներ, որոնց մեջ այդ վիրուսը կա, եւ նրանք ընկնելով մյուս մարդու օրգանիզմ այդ ժամանակ վարակ են առաջացնում, իդեպ ոչ բոլոր դեպքերում, որտեղ վիրուսների վիրուսով վարակ տեղ ունենում է, վիրուսի քանակը պետք, այսինքն վիրուսներ կան օրինակ 1-2 հատիկն էլ բավարար օղարակ անելու համար, օրինակ հեպատիտներ եւ այլն, բայց նրանք արյան եղանակով են իհարկե փոխանցում, եւ վիրուսներ կան, որ շատ մեծ քանակը պետք, հետեւաբար ասել, որ բոլոր գախնի շրջանում գտնվող անձիկ վարակակիրը սխալ կլինի, հակառակն էլ պնդել չեն կարող, քանի դեռ ամբողջությամբ ամեն ինչ պարզված չի, սակայն իմանալով, որ գախնի շրջանում կամ գախնի էլ չասեմ, այսինքն վարակը նոր տեղի ունեցած շրջանում ենք, հնարավոր է շատ փոքր հնարավորություն ունեն վիրուսը հայտնաբերելու, որտեղ տեստ ենք անելու, բացական ենք ստանալու։ Դա դեռ չի նշանակում, որ իրամոտ վիրուս չկա, մենք պետք է սպասենք վիրուսը այնքան շատանա օրգանիզմի մեջ, որ տեստը դրական տա։ Դրա համար է նաև, որ անիմաստ է բոլորին միանգամից տեստավորել, օրինակ ենթադրեն գալիս է 100 հոգի, 100 հոգին տեստանալ, որտեղ եթե արեցինք, նույնիսկ եթե անենք, ու նույնիսկ եթե բոլորը բացական լինեն, դա դեռ չի նշանակում, որ նրանց մեջ որևէ բացակայություն չկա։